Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ես Արմեն Բարսեղյանն եմ, ես գտնվում եմ Սփյուռքի նախարարի ընդունարանում, որտեղ մենք կանցկացնենք հարցազրույց պարոն Մխիթար Հայրապետյանի հետ, սա այս նկարահանումը AMGA կայանի համար է, տեսակետ հաղորդաշարի համար, բարև ձեզ, պարոն Հայրապետյան, ինչպես եք, մեր վերջի հանդիպումներից հետո մի քիչ, այսպես ասած, երկար տևեց մեր հաջորդ հանդիպումը եւ այսօր ես ունեմ շնորհակալություն ձեզ, որ համաձայնվեցիք հարցազրույցը տալ եւ ես ունեմ մի քանի հարցեր։ Ամենաառաջի հարցը երևի այն հարցերից կլինի, ինչը հետաքրում է մեր համայնքին, ցավոտ տեղերից մեկն է, դա հյուպատոսի հարցն է, որովհետեւ այդ հարցը առաջներում էլ բարձրացրել էինք, որ մարդիկ ուզում են դեսպանին հյուպատոսին ճանաչեն, բայց նա տարին մեկ կամ երկու անգամ ընդհանրապես հայտնվում համայնքում, Ռուսաստանի քաղաքացի է եւ այլն։ Ինչ քայլեր ձեռնարկվեց այդ հարցով, խնդրում եմ։ Բարև ձեզ, պարոն Բասեյան, նախ ես եմ շատ ուրախ հանդիպման համար, շնորհակալություն նման հնարավորության համար։ Միանգամից գալով ձեր հարցին ասեմ, որ ԱՄՆ կատարածս այցի նպատակը նաև տեղում խնդիրներին ծանոթանալն էր, եւ այն բոլոր հարցերը, որ բարձրացվել է համայնքի կողմից, ես գալով վերադառնալով Հայաստան համապատասխան գերատեսչությունների հետ ունեցել եմ հանդիպումներ, իսկ խնդիրները տարատեսակ էին, ներդրումներ, բանակի հարց, նույն հյուպատոսի հետ կապված խնդիր, բազմազան էին դրանք։ Ես հանդիպում եմ ունեցել արտաքին գործերի նախարարի հետ եւ պարոն Մնացականյանին փոխանցել եմ այն լուրջ մտահոգությունները, որ համայնքը ինձ ներկայացրել էր։ Շատ չեմ կարող ասել այս թեմայի շուրջ, փակագծեր չեմ բացի, բայց կարծում եմ առաջիկայում նորություններ կլինեն այս թեմայով։ Եվ շնորհակալություն, սպասենք։ Հաջորդ հարցերից մեկը, որ հետաքրում է հատկապես Թավշյա հեղափոխությունից հետո, մեր հայրենակիցները շատ-շատերը այսօր պատրաստում են ներգաղ կատարել, բացի դրանից ներդրումներ կատարել, չեն մտածում ասենք գալ, բայց ցանկանում են ներդրումներ կատարել, ինչպես այդ մեխանիզմները ասենք կարող են կապել Սփյուռքի նախարարության հետ այդ հարցերը լուծելու տեսանկյունից։ Տեսեք, Սփյուռքի նախարարությունը իր առջև խնդիր է դրել բոլոր օրենսդրական փոփոխություններով, օրենքի նախագծերի մշակման ճանապարհով հեշտացնել այդ ճանապարհը, բացի նրանից, որ մենք որպես այդպիսին ինստիտուցիոնալ, ուրեմն հայրենադարձության ռազմավարություն ենք ցանկանում մշակել, այնուամենայնիվ մենք պետք է տարանջատենք երկու բան. ռազմավարությունը դա երկարաժամկետ պրոցեսի համար է, սակայն կան նաև օպերատիվ խնդիրներ լուծելու խնդիր, հարց օրակարգում, որովհետև եկեք հստակ արձանագրենք մի բան, որ այս պահին էլ հայրենադարձություն կա, ես ինքս դրան ականատես եմ եղել, նույն ձեր համայնքում, երբ մարդիկ ինձ մոտենում եմ ասում էին, որ պատրաստում ենք վաճառել, տները վերադառնալ, ցանկություն էին հայտնում, օթանավում 15-ից ավելի ընտանիքներ ուղղակի վերադառնում էին Հայաստան, սրանք ցուցիչներ են ինձ համար, ես ուզում եմ ասել, որ պրոցեսը մեկնարկել է հեղափոխության դրական ֆոնին, մարդիկ կրկին հույսով են լցված և ցանկանում են վերադառնալ, խոսքը հատկապես այն մեր հայրենակիցների մասին, ովքեր ըստիս իմ գնահատմամբ վերջին 10-20 տարիների ընթացքում լքել են Հայաստանը ինչ-ինչ պատճառներով, սոցիալական խնդիրներ, անարդարություն, կոռուպցիա եւ այլն, և շարունակում են դեռևս իրենց ճակատագիրը կապել Հայաստանի Հանրապետության հետ, հավանականությունը, որ այս մարդիկ կամ նրանց մեծ մասը կվերադառնա Հայաստան, շատ մեծ է, սակայն որպես կանոն ես ինքս ինձ համար առանձնացնում եմ երկու հիմնական խնդիր, որ նրանք կցանկանան լուծված տեսնել մինչ Հայաստան վերադառնալը։ Առաջինը դա օրինականության հաստատումն է երկրում, որի հետ կապված այս պահին համենայն դեպս նախնական տվյալներով
գնահատականը դրական է, այսինքն կառավարության այն ջանքերը, որոնք իհարկե դրանք բավարար չեն, որպեսզի երկրում լիարժեք օրինականություն հաստատվի, սակայն այն ջանքերը, որ մենք գործադրում ենք, դրանք հուսադրում են մեր հայրենակիցներին։ Երկրորդ հիմնական խնդիրը դա իհարկե աշխատատեղերի հարցն է, բայց գալով կոնկրետ ներդրումների մասով, տեսեք, բազմաթիվ թվացյալ մանրուքներ կան, որոնք իսկապես խոչընդոտներ են ստեղծում ներդրողների համար, օրինակ կան բիզնեսմեններ, որոնք պատրաստ են իրենց գործարանը տեղափոխել Հայաստանը, հաստոցների հարցեր կան, մաքսայինում խնդիրներ են առաջանում եւ այլն եւ այլն, այսինքն կան բազմաթիվ դժվարություններ, բայց որոնք հաղթահարելի են, այսինքն Սփյուռքի նախարարությունը արդեն իսկ լծվել է այդ գործին, նախ մենք հավաքագրում ենք պրոբլեմները, որոնց առերեսվում են մեր հայրենակիցները եւ բարձրացնում են, եւ փորձում ենք արդեն իրավական ճանապարհով դրանք կառավարության որոշումների միջոցով կամ ազգային ժողովի առաջիկանից տերին բարձրացնել խնդիրը, օրենս դրական փոփոխությունների միջոցով դրանք դյուրացնելն է։ Բայց մի խնդիր էլ կա, որ շատ հաճախ պարզապես մեր հայրենակիցները, գիշեք մենք խոսում էինք գույքի, շարժական գույքի տեղափոխման մասին, երբ հայրենադարձում են, իրականում շատ հաճախ, պարոն Բարսեղյան, նաև կան բազմաթիվ կարգավորող օրենքներ, որոնց մասին ուղղակի մեր հայրենակիցներ իրազեկված չեն, օրինակ կա գործող, ըստ գործող օրենս դրության հայրենադարձու կարող է առանց մաքսավճարի մեկ մեքենա տեղափոխել Հայաստան որևէ գույք, շատ հաճախ ուղղակի մենք խնդիր ունենք ինֆորմացիան տեղ հասցնելու։ Ես չեմ ասում, որ դրանք բավարար են իհարկե, եւ սրա համար է, որ ինչպես արդեն ընդգծեցի, զուգահեռ մենք փորձում ենք նաեւ նոր նախաձեռնություններով հանդես գալ, սակայն շատ հաճախ նաեւ կան արդեն իսկ գործող ուրեմն օրենքներ, նախագծեր, որոնք ուղղակիորեն նպաստում են դրանց հեշտացմանը, սակայն մեր հայրենակիցները դրանց մասին իրազեկված չեն, եւ սա այս խնդիրը լուծելու համար կարծում առաջիկայում Սփյուռքի նախարարության ըստիության պաշտոնական կայքում մենք փորձենք որոշ բաժին առանձնացնել, որտեղ այդ շատ տրվող հարցերի պատասխաններ ավտոմատ կերպով կգտնեն, կամ շատ կարևոր արժեքավոր տեղեկատվություն նրանք կստանան, որը կարծում եմ այնուամենայնիվ դրական տեղաշարժ կլինի նաև այս հարցում։ Ես այս հարցում կարծում եմ մենք նախին զրուցեցինք, շուշապեցինք այս հարցը, որ համայնքի հետ աշխատող լինի, մենք խոսացինք խորհրդական ինստիտուտի մասին, և կարծում եմ խորհրդական այն ազնվորությունը կլինի, որ այս հարցերով պարզաբանումներ կտա համայնքին, ինչ փուլում է գտնում այդ խորհրդական ինստիտուտը ոչ միայն Լոս Անջելեսում, այլ տարբեր այլ արտերկրում դա ներդնելուն։ Տեսեք, նախկինում Սփյուռքի նախարարը կամ նախարարությունը ունեցել է խորհրդականի ինստիտուտ, որից մենք հրաժարվում ենք, խոսքը Քավլիցի անձերի մասին չէ, համակարգը և էությունը, հա, մեզ համար ընդունելի չէ, մենք փոքրինչ այլ կերպ ենք պատկերացնում մեր ներկայացվածությունը համայնքներում, պատկերացնում ենք այստեղ տեղից մեր աշխատակիցների ներկայացվածության միջոցով, այս պահին քննարկում ենք հնարավոր բոլոր տարբերակները դիվանագիտական կորպուսի միջոցով Սփյուռքի նախարարության կցորդներ ունենալու հարցը, սակայն սա շատ նախնական քննարկման փուլում է, հարկավոր է կայացնել քաղաքական որոշում, մենք մեր ես համենայն դեպս իմ լավագույնը պիտի անեմ, որպեսզի նման որոշման գանք, որովհետև գաղտնիք չէ, որ դիվանագիտական կորպուսը ներկայացնում է տվյալ երկրում մեր պետության շահերը, և շատ հաճախ և շատ նորմալ պրակտիկա է, որ չի կարող համայնքային խնդիրների մեջ այսպես խորապես մտնել, ուսումնասիրել, հասկանալ, և դա կարծում եմ ընդհակառակը մեր անելիքն է, Սփյուռքի նախարարության անելիքն է, և շատ շուտով կարծում
կարծում երկշաբաթյա ժամկետում մենք մեր նախնական պատկերացումները կներկայացնենք վարչապետին, այստեղ կամ որոշակի նույն միջոցների սխության հարց կա, որովհետև դա փոքր գումարների մասին չէ խոսքը, պարոն Բարսեղյան, բայց այն ամենայնիվ կարծում եմ, որ մեզ համար, եթե մենք ստանանք ունենանք քաղաքական որոշումը, հնարավորություն կունենանք գտնելու այդ միջոցները, որովհետև սա մեզ, մենք ուզում ենք ամենօրյա, ամեն ժամյա ռեժիմով հասանելի լինել համայնքի համար։ Եվ այդ ինստիտուտը կարծում եմ կհեշտացնի մեր աշխատանքը, երբ մենք ունենանք մեկը, որը Երևանից կգործողվի համայնքներ, գոնեք առաջին 5-10 կարևորագույն համայնքները կամ խնդրահարույց համայնքներ, որտեղ խնդիրները, պրոբլեմները շատ են, սա նաև շատ կարևոր է այն տեսանկյունից, որ համայնքը ինքը կզգա նաև պետության ներկայությունը, հենց համայնքի ներսում համայնքը կզգա, որ կարևոր է պետության համար և պետության ուշադրության կենտրոնում։ Այո, դա շատ կարևոր է, որովհետև մենք առաջներում էլ խոսացել ենք համայնքի պրոբլեմների մասին, այս նույն պրոբլեմը ասենք կա Ֆրանսիայում, քաշտ երևի ծանոթ եք, դա մեր կուսակցությունների հետ կապված, մենաշնորը և այլն, և դուք տեղյակ եք արդեն, որ այդ սպիրկի պայմանագիր կազմակերպությունը ստեղծվում է, որը համախմբելու է բոլոր կազմակերպություններին իր մեջ, և նպատակը նա է, որ որևէ մեկը, որևէ համայնքում մենաշնոր չունենա ինչ-որ եղել է առաջներում։ Սա է նպատակը, և կարծում եմ խորհրդականի ինստիտուտը շատ օգտակար կլինի։ Բայց մեր պատկերացրած։ Այո, այո, ձեր պատկերացրածով, այո, Հայաստանից կլինի ձեր ներկայացուցիչը, և կզբաղվի այն հարցերով, որին ասենք դուք ժամանակ էլ չեք ունենա առնչվելու, բայց կհասցվի։ Եվ այս առումով մի հատ էլ հարց տամ ձեզ, պարոն Այրապետյան։ Մարդիկ, ովքեր չունեն Հայաստանի քաղաքացիություն և Ամերիկայի քաղաքացի են, և նրանք պատրաստում են վերադառնալ, ինչպես է լուծվելու քաղաքացիության հարցը։ Այս պահին քաղաքացիության ստանալու հետ կապված, գիտեք, որոշակի խնդիրներ կան տեխնիկական առումով, շատ-շատ են ցանկացողները, և ոստիկանությունը, արտահայտության նախարարությունը զբաղում են, բայց կրկնում եմ, այս փուլում որոշակի խնդիրներ դեռ կան, բայց բնականաբար աշխատում ենք դրանք այն խնդիրը հեշտացնելու ուղղությամբ, այս իմաստով որոշակի ժամանակ կանցնի, ես վստահ եմ բոլոր դժվարությունները կհաղթահարվեն։ Ինչ կոնկրետ խնդիր եք տեսնում, որ ուզում եք բարձրաձայնել։ Խնդիր չեմ տեսնում, ուղղակի մարդիկ ասենք ցանկանում են վերադառնալ, ներգաղթ կատարել, և նրանք ունեն միայն Ամերիկայի քաղաքացիություն, և նրանք ուզում են վերադառնալ Հայաստան մշտական բնակության քաղաքացիության հարցը, ինչպես է լուծվելու, որովհետև դրա հետ կապված է երեխաներին դպրոցի տալ, ասենք 8-րդ դասարանից է մեկը այնտեղ գալիս, կամ 10-րդ կամ 4-րդ դասարանից, այդ հարցերը ինչպես է լուծվում, ասենք Սփյուռքի նախարարությունը օգնելու է իրանց, փորձ ունեք, որտեղ ասենք Սիրիա հայերն են եկել, փախստականներ, հիմա ոչ թե փախստականների հարց է, այլ ներգաղթի հարցն է, այսպես ասած ավելի հանգիստ պայմաններում են գալու, և այդ համագործակցություն ինչպես է լինելու Սփյուռքի նախարարության հետ։ Այո, կարող են դիմել մեզ համապատասխան բաժին, մենք աջակցենք, որպեսզի օրենքով սահմանված կարգով այդ բոլոր ուրեմն գործընթացների միջով նրանք անցնեն, մինչև որ կստանան։ Խնդիր այս փուլում այն է, որ որոշակիորեն ձգձգվում է այդ գործընթացը, բայց կրկնում եմ հարցը, կարծում եմ մոտապագայում կլուծվի, անշուշտ մոտապագայում կլուծվի, բայց կրկնում եմ, որ եթե կան ցանկացողներ հենց այս պահին թող դիմեն Սփյուռքի նախարարությանը, առնվազն գոնե տեղեկատվության, մատուցման, ծառայության առումով Սփյուռքի նախարարությունը լիարժեք տիրապետում է, և կարող է լավագույնս ուղղորդել, թե որ ուրեմն ինստիտուտները ինչ հերթականությամբ, նույնիսկ մեր աշխատակիցները, ինչպես ասացիք, Սիրիա հայերի դեպքում, որպեսզի պատկերավոր լինի, հենց իրենց հետ միասին ձեռք ձեռքի բռնած անցնում են տարբեր ինստիտուտներով, որպեսզի խնդիր լուծի, այսինքն այս իմաստով մենք ծառայությունը մատուցել ենք, շարունակում ենք մատուցել, կարող են դիմել անպայման, կաջակցենք։
Որևէտեւ ես կարծում եմ ներգաղթողները ոչ միայն Սփյուռքի, ասենք, նախարարության հետ գործում են կամ կրթության հարցերով, բազմաթիվ ոլորտներ հետ է լինելու, ենթադրենք շինարարության հարցում մարդիկ տուն կուզենան գնել եւ այլն, այս տարբեր նախարարությունների հետ կապը պետք է լինի ելի նորից ձեր հետ, դուք կաջակցեք այդ հարցերում, որ մարդիկ տարբեր ինստանցիաներում իրենց օգնությունը ստանան, հարցերի լուծումը ստանան։ Հենց այս պահին էլ մեր աշխատակիցները ամենօրյա ռեժիմով ընդունում են մեր հայրենակիցներին, հայրենադարձներին, մարդիկ, ովքեր արդեն իսկ վերադարձել են Հայաստան, առերեսվում են որոշակի խնդիրների, դե հասկանում, նույնիսկ կան մարդիկ, ովքեր նախկինում չեն եղել, կան լեզվական խնդիրներ եւ այլն եւ այլն, այսինքն մեր աշխատակիցները խորհրդատվության նաեւ ծանոթացնելով օրենսդրությանը, ծանոթացնելով բիզնեսմենների բիզնես դաշտին, բայց նաեւ ուղղորդելով մյուս գերատեսչություններին փորձում ենք մենք սատարել նրանց։ Շատ ամեն ինչը շատ պարզ է, շատ բացատրել է պարոն Հայրապետյան։ Ես ակնկալում եմ, ընդհանրապես համակարգ ակնկալում է սերտ համագործակցություն, այնինչ որ առաջ դերով չի եղել, ընդամենը ֆինանսական աջակցություն է եղել, մենք հիմա ակնկալում ենք գործնական համագործակցություն, այսպես ասենք, բոլոր խնդիրները ուղիղ կապի մեջ լինենք, կարողանանք այդ հարցերը բարձրացնել եւ լուծումները ստանալ, դա կլինի համահայկական հիմնադրամի հետ կապված, դա կլինի հպատոսեի հարցով, տարբեր հարցերով, ամենակարևորը համագործակցությունն է, որը ակնկալում ենք այս անգամ սերտ կլինի։ Եվ շատ շնորհակալություն ձեր հարցազրույցի համար, գիտի իմանալով ձեր զբաղվածությունը, ոչ միայն դուք, բոլոր նախարարներին ես տեսա ինչքան զբաղված են, ամեն ռոպեն հաշված է։ Շնորհակալություն եմ ՀՀ Կայանին այս հարցազրույցը տալու համար եւ ակնկալում ենք, ինչքան շուտ դուք նորից այցելեք համայնք, իհարկե մենք զրուցեցինք, դուք ասիք դա դեռ անորոշ է, բայց մենք հրավիրում ենք ձեզ հնարավորության դեպքում, ուրախ կլինենք ձեզ ներկրկին ընդունել համայնքում եւ ձեր հետ հանդիպում ունենալ։ Ստեսում ձեզ, շնորհակալություն։ Ես եմ ձեզ շնորհակալ եւս մեկ անգամ, պարոն Բարսեղյան, ուզում եմ որպես ամփոփում միայն ասել հետեւյալը, որ այո, Սփյուռքի նախարարությունը կաշխատի ձեզ հետ, ինչպես աշխատում է մյուս բոլոր կազմակերպությունների հետ, որոնց օրակարգում Հայաստանի հետ աշխատանքն է, որոնց օրակարգում Սփյուռքի ու Հայաստանի հետ կապի ուժեղացումն է, առողջացումն է, դարմացումն է, այսինքն որևէ բան մենք չենք խնայի ձեզ հետ մշտական աշխատելու, համագործակցելու, ընդհակառակը մենք ինքներս ենք խրախուսելու ձեզ, պարտադրելու, ասելու եկեք աշխատենք, որովհետև կրկնում եմ, եթե կա որևէ կազմակերպություն, որի օրակարգում կամ նույնիսկ անհատ մեկ հայ մարդ յուտայի նահանգում, որի օրակարգում է Հայաստանի հետ համագործակցությունը, Հայաստանին ծառայելը կամ Սփյուռքում համահայկական շահերին ի նպաստ աշխատելը, ապա այստեղ Սփյուռքի նախարարությունը իր համար, ինչպես տվյալ դեպքում ձեզ համար, լինելու է համար մեկ գործընկերը։ Շատ բարի, շնորհակալություն, եւ կարծում եմ այդ սպասումները կարդարացվեն եւ կտեսնենք առաջիկայում։ Շնորհակալություն ձեզ։